Երելի երեխաներ Վեմ ռադիոկայանի եթերում իմ եկեղեցու պատմությունը հաղորդեի։ Սուր գրիգորի ворթի Արիստակեսը Երելի երեխաներ Դուք արդեն տեղյակ եք թե ինչպես Հայաստանը դարձավ քրիստոնեա երկիր։ Շատ խորհրդարար իրադարձություններ կատարվել էին հայոց աշխարում։ Այդպես չէ՞ Որքան շüst հիշում եք Աբգարին, որ առաջին քրիստոնյա թակավորներ աշխարի բոլոր թակավորների մեջ։ Հիշում եք թե ինչպես նա բժշկվեց Հիսուսի ուղարկած Աราքելի Սուրբ Թադեոսի ձեռքով եւ իր ամսասան հավատի շնորհիվ։ Հիշեք թե Թադեոսի քարոզներով ու հրաշքներով որքան մարդիկ դարձի եկան եւ մկրտվեցին ինչպես նրանք հրաժարվեցին իրենց չինածքարե աստվածներից ու պաշտեցին սուրբ եւ ամենակարող աստծուն նրանցի չատերը նահատակվեցին հանուն այդ հավատի ու սրբացան երկընքում միանալով իրենց Տիրոջը Հիսուս Քրիստոսին օրինակ այն դերատի արխայա դոստրը զանդուխտը որի սերը դեպի սրբություն դեպի աստված այնքան մեծ էր որ հանուն Հիսուսի նահանթունեց մարտիրոսության ծսակը այդտեղ էին ովքան դեր նո սքեսի անդեր լսերով թադեոսի քարոզները առանց վարանելու թողեցին իրենց ճոխ ու հարուստ կյանքը հետևեցին առաքյալին ու վերջում նահատակվեցին բարձր դասելով Քրիստոսի Հավատը նենգավոր աշխարից անցան տարիներ ժողովուրդը որ մնացել էր առանց հովի սկսեց կրկին ճաշտել կուրկերին բայց տերը չլքեց նրանց եւ ծնվեց Սուրբ Գրիգորը, որը պետք է դառնար հայոց մուսավորիչը։ Տերը նրան ընտրել է Հայերի Հայրապետ։ Դուք արդեն գիտեք, որ Գրիգորը անագիworthին էր Արշակունի արքայական տոհմից։ Նրա դայակը Սոփիան Քրիստոնյաoverlineպաշտիկն էր։ Երբս բան վեց անագի ողջ ընտանիքը նա նորածնին փացրեց Կապադոկիան Կեսարիա մկրտեց ու կոչեց Գրիգոր փոքրիկը ծնվելով իմաստությամբ ու արաքինությամբ հասունացավ հետո ամուսնացավ ու ունեցավ երկու զավակ Վրթամեսին ու Արիստակեսին իսկ ինչպես Գրիգորը դարձավ հայոց հայրապետ Գրիգորը եւ իր կինը Մարիամը որոշեցին առանձնանալ եւ ապրել բանկում իրենց կյանքը աղօթքով ու ողքով նվիրել Աստծուն բայց միինչեւ վանք գնալ գրիգորը եկավ տրթատ թագավորի պալատ այն տրթատի որի հորը խոսրով արքային սպանել էր անակը գրիգորի հայրը եւ գրիգորը անցավ цаրայության տրթատի մոտ որเปզի այդպես հաճույքի ողորք կտարած անցանկի համար Մյուրեն երբ տրդատի հրամանով բոլորը երկրպագում էին Կուրկերին, Գրիգորը հրաժարվեց։ Այդպիսով բացահայտվեց, որ նա քրիստոնյա է։ Տրդատը շատ բարկացավ եւ Գրիգորին ընտարկեց Սոսկալի ճարչարանքների, որเปզին նա հրաժարվի իր հավատից։ Սակայն երանելի Սուրբ Աստոօքնոցիանք դիմացավ բոլոր տանջանքերին։ Այդ տեսնելով հայոց արքան նրան նետեց մահապարտների գոբը, խորվիրապը։ 13 տարի հետո Խոսրովի քույրը Խոսրովի դուختը աստվածային տեսիլքով հանել տվեց Սուրբ Գրիգորին Խորվիրապից։ Եվ Գրիգորը լուսավորեց հայոց երկիրը զարմանալի ու երկնային հրաշքներով։ Բժշկեց տրդատին, ով 60 օր քարոզելով Հիսուսի լույս հավatքը սովորեցրեց բոլորին ճշմարիտ Աստվածbaşտությանը ապա հորին հանձնեց ռիպսիմյանց գույսերի իմաստունները, որոնք նահատակվել էին տրթատի հրամանով։ Դրանից հետո արքայի խնդրանքով Սուրբ Գրիգորը գնաց Կապադոկիան Կեսարիա եւ Ղևոնդ հայերապետի ձեռքով ձեռնադրվեց եպիսկոպոս։ Երբ Գրիգորը վերադարձավ Հայաստան, ժողովուրդը ծնծությամբ ընդունեց իր առաջին կաթողիկոսին։ Հայերը թակավորից ցարա մեծից փոքր սկսեցին աշտել երկնային ծiroջը։ Ամենուր կանծվեցին կրատները, որոնց տեղում կանգնեցվեցին խաչեր, իսկ այտո կառուցվեցին եկեղեցիներ, մատուռներ, վանքեր։ Շատ շատերը մտան վանքեր աղոթելու եւ ապրելու Աստվածահاج օգանկով։ Այսօր էլ կանգուն է այն շքեղաշուկ տաճարը, որ կոչվում ենք Մայր տաճար Սուրբ Աչմիածին։ Այդ դաճառն է, որ բոլոր հայ քրիստոնյաներին հիշեցնում է հայոց ցար իսքանչելի պատմությունն ու ավելի մտածնում երկնային հորը։ Գրիգորը երկր չմնաց իր ժողովրդի մեջ։ Հասել էր ժամանակը, որ նա կատարեր իր գերիտասարդության եր նվիրական փափագը՝ առանց նանալ եւ ապրել իբրև ճկնակենցախ վանական եւ նա անցնելով անմարտաբնակ տեղեր սկսեց ապրել քարայներում։ Երբեմն նա իջնում էր ժողովրդին քաջալերելու, քարոզելու եւ հոգեոր սնունդ տալու համար։ Մարդիկ շատ էին տխրում, երբ ծուրփը վերադառնում էր քարայր։ Բայց ի՞նչ արած, նա որոշել էր այդտեղ ապրել ինչեւ իր մաղը։ Հայաստանը մնացել էր առանց հովվապետի եւ հարկavor էր շտապլուցում գտնել եւ կրկին աստո օշնությունն օкнаկանությունը ճուսածավ։ Սուրբ Գրիգորի լուսավոր ճիշաբակներից մեկը Արիստակեսը մորետա բรมերวังքում հայոց նախարարները գտան նրան ու বেরեցին երկիր Արիստակեսը հոր ձեռքով ձեռնադրվեց հայոց հայրապետ նա մեծ ծիծով ու փոթաջանությամբ շարունակեց Սուրբ Գրիգորի գործը կարոցեց եկեղեցիներ կարոզեց ու մխիթարեց կարոտյալ ժողովրդին բայց գտնվեցին 4 մարտիկ որոնք չսիրեցին Արիստագեսին, քանի որ նա չեր հանդուրժում խափեություն, անիրավություն, դավաճանություն։ Ահա այդպիսի ճարիշխաններից մեկն է Արքեգայոս Անոնով, որը չեր ընդունում նոր հայրապետին, քանի որ նա մշտապես հանդիմանում էր իրեն вацьվարկի համար։ Արի թեր փնտրում վրեժ լուծելու Արիստագեսից։ Եվ մի օր, երբ հայոց հայրապետը այցի գնաց Արքեգայոսի գավառը, տեղի ունեցավ Անսպասելի նա սպամ վեց ամբարիշտ իշխանի սրի հարվածից քեզնով լույս ցակեց հայոց աշխարին սուրբ Արիստակես անդատար բարի խոսիլ մսուշ Զելի երեխաներ վեմ ռադիոկայանի եթերում իմ եկեղեցու պատմությունը հաղորդաշարտն է Kartec serkis nadzioririemy.